Հոգի լինի, արս պարել չգիտի։ Մեր այգում այսօր քեֆ է լինելու, ավելին ասեմ, մեր տաղավարում այսօր մի այլ տիպի քեֆ է լինելու։ Խոսքեր չունեմ, փայլուն կատարում։ Վադիմ։ Վադիմ, Վադիմ, Էրնա։ Հեյ, լսիր դու երգը, այն գրել եմ, այն որ իմանաս, կան խաղեր աշխարհում, բայց ինձ հետ չես խաղում։ Եթե կարող ես դու քո սիրտը բաց, հիմա տալիս եմ կարևոր մի հարց, լավ է սիրել մեկին չափից ավելի շատ։ Կարաոկե 963։ Այսօր հինգշաբթի է, դա նշանակում է, որ մենք լսելու ենք լավ երգեր և իհարկե վայելելու ենք այսօրվա խաղը։ Ես շարունակում եմ մնալ Ավետը, իսկ դուք գտնվում եք 963 կարաոկեում և մենք սկսում ենք։ Եկեք ծափահարություններով ողջունենք բոլորս միմյանց և ես ուզում եմ ձեզ, սիրելի դիտողներ, սկզբից ասել, որ մենք այսօր ֆանտաստիկ հաղորդում ենք ունենալու, որովհետև իմ այսօրվա հյուրերը Արցախի ձայներն են։ Ես եկեք ծափահարություններով ներկայացնեմ և ողջունեմ նաև նրանց՝ Վադիմ, Էրնա և նրանց դեմ իհարկե կխաղան Միշան և Անին։ Ծափահարենք, ողջունենք միմյանց։ Ոնց եք, ես շատ ուրախ եմ, շատ ուրախ եմ, որ դուք իմ տաղավարում եք ու ինձ համար մեծ պատիվ է հյուրընկալել ձեր խմբին։ Ասեք, ոնց եք, ոնց է տրամադրությունը։ Շատ լավ, Շատ լավ։ Պարտադիր։ Այո, շատ լավ է։ Շնորհակալ ենք հրավերի համար։ Ես եմ շնորհակալ, որ ընդունել եք հրավերը։ Ես իհարկե չեմ կարող ձեզ չխնդրել, որ դուք գոնե մեկ հատված երգեք այն երգը, որը որ բոլորիս սրտերին շատ մոտ է ու բոլորս ուզում ենք ձեզնից լսել, եթե կարելի է։ Սկսե, Էրնա։ Իրիկնակա դուսա եկալ, տանս իրա լուսա եկալ։ Սորմին կորե վերվարանիմ գիդա սրտես լուսա եկալ։ Ապունդալում կուչի հոտա։ Ես կարծում եմ, որ այս փշաքաղեցնող երգը մեր բոլոր դիտողներին արդեն հույս ներշնչեց և իհարկե վստահեցրեց, թե ինչ հաղորդում ենք մենք ունենալու և ինչ հրաշալի է անցնելու մեր ընթացքը։ Ես շնորհակալ եմ և ուզում եմ ձեզ միանգամից առաջարկել տեղափոխվել առաջին փուլ ու բացատրեմ առաջին փուլի կանոնները։ Շատ լավ։ Գնացինք։ Առաջին փուլի կանոնները հետևյալն են։ Էկրանին հայտնվում է երգ։ Մասնակիցները ամեն խմբից մեկական մասնակից երգում է երգը։ Երգի մեջ բաց են թողնված բառեր, մասնակիցը պետք է արագ գուշակի այդ բառը և լրացնի այն միմիայն երգելով։ Ամեն գուշակված ճիշտ բառը արժե մեկ միավոր։ Բայց, որպեսզի մենք կարողանանք ընտրել մեր երկու երգերը, որոնք առանձնացրել ենք առաջին փուլի համար ձեզ համար, մենք պետք է խաղանք ենթափուլային խաղ, որը առաջին փուլում կոչվում է կարաոկե աճուրդ։ Բացատրեմ կարաոկե աճուրդի կանոնները։ Մենք ունենք երեք ենթակարգ՝ հայերեն, անգլերեն և ռուսերեն։ Երգեր, որոնք այս լեզուներով են, և ունենք երգը գուշակելու չորս տարբեր վայրկյաններ՝ 3 վայրկյան, 5 վայրկյան, 7 վայրկյան և 10 վայրկյան։ Որքան ավելի քիչ վայրկյան, այնքան ավելի շատ միավոր։ Հերթով սկսում եք սակարկել, պետք է անպայման սկսել 10 վայրկյանից և այդպես շարունակ իջեցնել։ Բնականաբար այն թիմը, ով հաղթում է, նա էլ ընտրում է առաջինը երգը և նա էլ ընտրում է, թե որը կերգի և որ մասնակիցը։ Դե ինչ, եկեք պարզ չինգաչունգի միջոցով հասկանանք, թե ովքեր են մասնակցում։ Ես առաջարկում եմ տղաները միմյանց դեմ չինգաչունգ անեն և հասկանանք։ Չինգաչունգ։ Три, четыре. Չինգաչունգ։ Ամեն դեպքում նույն արդյունքն է։ Միշա, դուք եք սկսում և խնդրում եմ ընտրեք ենթակարգը, լեզուն։ Հայերեն, անգլերեն, թե ռուսերեն։ Ռուսերեն։ Ռուսերեն երգ և սակարկում եք 10 վայրկյանից։ 7, 5, 3։ 3։ 3։ Չէ, լավ, 5։ Չէ, 5 գոնե։ Միշա, Անի։ 3։ 3։ Հա, հա։ Մենք լսում ենք ռուսերեն երգ 3 վայրկյանում և տեսնենք կգուշակեն Միշան ու Անին թե ոչ։ Պրավալ։ Վերջ։ Չասեք, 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 չասեք։ Միշա, Անի, տարբերակ։ Հիշեցնեմ, որ բոլոր երգերն են այսպես, միայն նախանվագն ենք լսելու։ Ես չունեմ ինչ-որ մի տարբեր։ Լավ, ուրեմն միավոր չենք հաշվում։ Էրնա, Վադիմ, Ընտրում եք դուք լեզուն։ Անգլերեն։ Եկեք անգլերեն։ Անգլերենից ենք սկսում։ Միշա, Անի, սակարկում եք թե ոչ։ Հա, 5, չէ՞։ 5, սակարկում եք։ Մենք պիտի ասենք 3։ Խնդրեմ, լսում ենք անգլերեն երգ 3 վայրկյանում եւ տեսնենք կգուշակեն արդյոք Էռնան եւ Վադիմը։ I just make it and this Չէ, is չէ, միայն իրանք crazy. կարող են գուշակել։ But here's my number, so Այո։ call me maybe. Այո, ճիշտ է, շնորհավորում ենք։ 3 վայրկյանի համար դուք ստանում եք 10 միավոր։ Շնորհավորում եմ։ Միշա, Անի, ձեր հերթն է ընտրելու՝ հայերեն, անգլերեն, թե ռուսերեն։ Հա։ Անգլերեն։ Անգլերեն, շատ բարի, եւ սակարկում եք, Էռնա եւ Վադիմ։ 3 վայրկյան։ Շատ մարտական եք Ինչ տրամադրված։ ինչ ինչ կներեք, ինչ Անգլերեն լեզու է։ երեք Անգլերեն, հա, 5 3 վայրկյան։ Չէ, չէ, Ինչի 3։ երեք։ Շազամի Որ դերն ասենք ես 5 ընտրել։ ասելու են 3։ Հա, դե լավ։ 3 վայրկյանում լսում ենք երգ Վադիմի եւ Էռնայի համար։ Աբրակադաբրա։ Աբրակադաբրա։ Գուշակելու հնարավորությունը իրենցն էր։ Իրանք սակարկեցին, իջացրեցին։ Կներեք, մի Ոչինչ, հատ Անջան, չէ, չէ, ոչինչ, ոչինչ։ Անին ձեզ տվեց միավոր, այս միավորը նվիրեց ձեզ, 20 միավոր, բայց դեռ ոչինչ չի ավարտվել, դեռ հնարավորություն կա առաջ անցնելու։ Վադիմ, Էռնա, ընտրում եք դուք լեզուն։ Եկեք հայերեն այս անգամ։ Հայերեն, շատ բարի, սակարկում եք թե Մի ոչ։ անգամից 3։ Մի անգամից 3, Այո։ հրաշալի, հրաշալի մարտավարություն։ Միշա, եւ լսում ենք հայերեն երգ 3 վայրկյանում։ Խնդրեմ։ Համայակ։ Այո, Համայակ, Սոնա Ռուբենյան եւ Գարիկ Պապոյան։ Ահա։ Ահա, ահա այս երգն էլ նրանց բերում է 10 միավոր եւ վերջին երգն ենք լսում եւ ընտրում եք դուք։ Էլի հայերեն, Էլի հայերեն, թե անգլերեն։ Հա, դիրիկում։ հայերեն թե անգլերեն։ Հայերեն։ Հայերեն։ Հայերեն, սակարկում եք։ 3 վայրկյան։ 3 վայրկյան։ Բավականին մարտական տրամադրվածություն։ Անի, ուզում եմ հիշեցնել, որ դուք չեք կարող գուշակել, միայն Էռնան եւ Վադիմը։ Եթե գուշակեն, միավոր իրենցն է, եթե ոչ, ոչ։ Լսենք։ Լադանիվա։ Լադանիվա, այո։ Արասպարել չգիտի։ Այո, բայց մեր այգում այսօր քեֆ է լինելու, ավելին ասեմ, մեր տաղավարում այսօր մի այլ տիպի քեֆ է լինելու, որովհետև ընտրում են երգը առաջինը Վադիմը եւ Էռնան, իսկ երգերը հետեւյալն են. Էլվինա Մակարյան, Մայրամուտ եւ Լիլիթ Հովհաննիսյան, Թշնամուց չեմ ցանկանա։ Որն եք ընտրում դուք եւ ով է երգում։ Վադիմ, Էռնա։ Չեմ ցանկանա։ Չէ, եկեք Էլվինա Մակարյան։ Էռնան Էլվինան երգի։ Էլվինա Մակարյան, եթե կարող է։ Էլվինա Մակարյանի երգացանկը ձեր հոգուն մոտ է։ Շատ մոտ է։ Ուրեմն կարծում եմ, որ այլևս տարբերակ չկա քննարկելու։ Էռնան բացում է այսօրվա մեր հաղորդումը երգային տարբերակով։ Մենք իհարկե ծափարում ենք եւ լսում նրան։ Գնացինք։ Դե ինչ, լսում ենք Էլվինա Մակարյանի։ Ես այլևս ոչինչ չեմ ուզում ասել, երգը արդեն սկսվել է Էռնայի համար։ Արեգակը հոգնած ու խաղաղ հրաժեշտ է տալիս իր երկրին, նա ժպտալ է փորձում, բայց ավաղ լուռ թախիծ կա դեմքին։ Նա սարերն է գրկել հուր թևով և հիշում է սիրո ջերմ պահեր։ Նա ջանում է ամեն մի ձևով սերն իր մեջ գանձի պես պահեր։ Արեգակ նորից դու պիտի ծագես, վաղը քո երջանիկ ժամը պիտի գա, բայց գիշերն իր մութ վերջ չունի կարծես, հանդիպման ոսկե հրաշք չկա։ Բրավո! Շնորհավորում եմ Էռնա, շնորհակալություն։ Մեր հաղորդումը շատ գեղեցիկ բացվեց եւ իսկապես շատ գեղեցիկ կատարում էր, որը ձեր թիմին բերում է 6 միավոր, ծափահարում ենք։ Բոլոր բառերը ճիշտ են գուշակված, շնորհակալություն, կարող եք նստել։ Եվ այս պահին տեղափոխվենք Միշայի եւ Անիի թիմ։ Ունենք մեկ երգ, որ այլևս ընտրության հնարավորություն չունի, դուք պետք է ընտրեք այդ երգը, ուղղակի պետք է իմանանք, թե ով է երգում, Միշան թե Անին։ Անին։ Ես։ Միանգամից։ Հա, հա։ Արդեն որոշել եք այս ընթացքում։ Դե որ ասում է։ Դե որ Անին համեստորեն ասում է։ Եկեք Անին ծափարենք եւ իհարկե ոգևորենք եւ երգահարթակը տրամադրենք նրան։ Գնացինք։ Երգ, որը գուցե ձեզնից շատերին տեղափոխի ոչ վաղ անցյալ եւ վաղ պատանեկություն։ Գնացինք։ Իմ սրտում լաց, իմ սրտում մրմուր, ես հեռանում եմ անխոս ու լուռ, ու կարևոր չէ արդեն թե ուր։ խոսքերը քո զղջումի, մի տուր երդում այն էլ գին չունի, աղտոտեցիր սերը մեր մաքուր։ Երակներումդ եթե մեր սերն էր պաղել, դեռացիր էլ ինչու իզուր հապաղել։ Կույրի պես եմ քեզ հավատացել, քեզ տրվել եմ ու չեմ հասկացել, չեմ կասկածել, որ քո կյանքում վաղուց կանար։ Երջանիկ եղիր դու նրա հետ, անցյալի օրերը ետ բերեմ ու քեզ ներել անզոր եմ, չեմ կարողանա։ Այն ինչի միջով անցա քեզ հետ, ես թշնամուս անգամ չեմ ցանկանա։ Բրավո, Անի, բրավո։ Բրավո։ Խոսքեր չունեմ, փայլուն կատարում եւ իհարկե բոլոր բառերը գուշակված են ճիշտ 6 միավոր։ Այո։ Լիլիթ Հովհաննիսյանը իսկապես շատ հպարտ է ինձ թվում է այս պահին, որ իր երգերը այսքան գեղեցիկ են կատարվում։ Դե ինչ, առաջարկում եմ ամփոփել հաշիվը եւ առաջին փուլում հաշիվը 7-6 օգուտ Էռնայի եւ Վադիմի։ Շնորհավորում ենք։ Միշա, ծափահարեք ձեր մրցակիցներին։ Ծափահարեք, Միշա ջան։ Շատ։ Եվ ես ուզում եմ իմանալ ձեր տպավորությունները, ոնց է առաջին փուլից հետո տպավորությունները ինչպիսին են։ Թույն է շատ։ Շատ լավ։ Հələ մարտական։ Հələ մարտական, ավելի պայծառ, դե ուրեմն տեղափոխվենք երկրորդ փուլ նույն տրամադրությամբ եւ նույն տրամադրվածությամբ։ Գնացինք։ Բացատրեմ երկրորդ փուլի կանոնները։ Երկրորդ փուլում կանոնները կրկին նույնն են, բայց այս անգամ փոխել ենք լեզուն։ Այս անգամ մենք ընտրելու ենք երգեր արտասահմանյան երգացանկից, որտեղ կրկին բաց են թողնված բառեր եւ մասնակիցը պետք է այն լրացնի երգելով։ Սա երկրորդ փուլի կանոնների մասին, բայց մենք պիտի կրկին խաղանք ենթափուլային խաղ, որպեսզի ընտրենք երգեր, իսկ երկրորդ փուլում ենթափուլային խաղը կոչվում է երգաշփոթ։ Բացատրեմ ինչ է իրենից ներկայացնում։ Երգաշփոթ։ Միաժամանակ լսում ենք 5 տարբեր երգեր։ Բնականաբար դուք լսում եք եւ պետք է առանձնացնեք այս խառնաշփոթի միջից երգերը։ Ամեն գուշակված ճիշտ երգը մեկ միավոր, ամեն անգամ ունենք գուշակելու մեկ հնարավորություն եւ ձեռք ենք բարձրացնում, եթե արդեն հասկացել ենք, թե որ երգի մասին է խոսքը։ Եթե պատրաստ եք, սկսենք։ Պատրաստ եք։ Այո։ Գնացինք, լսենք մեր երգաշփոթային երգերը։ Այո, Միշա։ Ձեր ձեռքի տված եկեք ասենք հայ հայ Ինգա Անուշ Արշակյաններ, ունենք այս տարբերակը, մեկ միավոր, շնորհավորում եմ, մեկ երգ դուրս եկավ, ավելի թեթևացավ պատկերը, լսենք, շարունակենք։ Խնդրեմ։ Կարող է ես էլ կամ մեջը։ Ունենք Միշայի երգը այս երգացանկում։ Չէ, Չէ, կներեք։ չունենք, շարունակում ենք լսել։ Խնդրեմ։ They say, oh my God, I see you when Dance Okay. Monkey ունենք այս տարբերակը։ Այո։ Չէ, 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 մեկը պետք չի ասել, մեկը պետք չի ասել։ Մեկ-մեկ է հաշիվը, շնորհավորում եմ։ Չեմ ասելու։ Ասես, որ ասես։ Խնդրեմ։ Պիցցա։ Պիցցա։ Դա պիցցա Եվ որ Ռաման։ երգն է։ Ռամանսն է։ Ռամանսն է։ Без тебя Ռամանս։ жизни нет, я не могу найти. Այո, Ռամանս։ երգը ասված է ռոմանսի մասին էր խոսքը։ Հա։ Ռոմանսն է այս երգը եւ 2-1 է դառնում հաշիվը, շարունակում Էդ է։ ենք լսել Էդ է, երգը։ հա։ Գնացինք։ Առաջինը Վադիմն էր։ Lost in a world that we scream, Die with a smile։ Bruno Այո, Die with a Smile, Lady Gaga եւ Bruno մեր լավ Mars։ ընկերը Bruno Mars-ը։ Եվ Շատ ուզում եմ լավ ժամանակ ընկեր։ ձգել, որ փորձեի հիշել անունը։ Եվ վերջին երգը, տեսնենք ում կբերի միավոր եւ ով կհաղթի։ Քո աչքերն, հա, թե չէ։ Էլ այդ նույն խմբի Բայց ում որ Բայց խմբի, ասում եմ, հուշում եմ։ գինե, խումբ։ չէ, ոնց էր անունը։ Ինչ, գինետունը ռեստորան է, Չէ, չէ, չէ։ Քո աչքերը։ Ոնց էր այդ երգը։ Հա։ Լավ էլի։ Լավ էլի, այո, այո, խմբի երգն էր, այո։ Աղբոր պես խմբի, լավ էլի խմբի երգն էր, այո։ Եվ սա ձեզ բերում է հաղթանակ եւս մեկ անգամ։ Ունենք երգեր, որոնք հետեւյալն են. Michael Bublé, Sway եւ Diana Arbenina, Секунду назад։ Որն եք ընտրում դուք, Վադիմ։ Այո, Վադիմ, ձերն է հնարավորությունը միայն։ Sway. Sway, Michael Bublé։ Michael Bublé, Sway, Միշա, Diana Arbenina մնաց ձեզ։ Ինձ թվում է երգը գիտեք։ Давайте повернем это секунду назад. Давайте։ Դե ինչ, մենք լսում ենք Վադիմի կատարումը եւ իհարկե վայելում այն։ When marimba rhythm starts to play, dance with me, make me sway. Like a lazy ocean hugs the shore. Hold me close, sway me more. Like a flower bending in the breeze, bend with me, sway with ease. When we dance, you have a way with me. Stay with me, sway with me. Other dancers may be on the floor. Tear in my eyes will see only you. Only you have the magic technique. When we sway, I go weak. I can hear the sound of violins long before it begins. Make me thrill as only you know how. Sway me smooth, sway me now. Բրավո! Բրավո Վադիմ, շնորհավորում եմ։ Ես այսօր չգիտեմ ինչ ասել եւ ինչ անել, որովհետեւ չկա բառ, որը որ սխալ կերգվի։ Ինչի առիթով ես մի փոքր էլ տխուր եմ, բայց դե հիմա այդպիսին է խաղը եւ այդպիսին էր Վադիմի կատարումը։ 6 միավոր։ Ապրես։ Շնորհավորում եմ եւ անցնում ենք առաջ, Միշա ձեր հերթն է։ Իմիջիայլոց վստահ եմ, որ բոլորը հիշում են Միշային, երբ նա ընդամենը 5 տարեկան էր, իսկ այսօր նա արդեն 18 տարեկան երիտասարդ է, ով լիովին փոխվել է։ Լիովին։ Տեսնենք, թե ինչպիսին է երաժշտական կատարումը լինելու։ Գնացինք։ Դե ինչ, վայելում էինք Միշայի գեղեցիկ կատարումը։ Եթե հնարավոր լիներ վերադարձնել անգամ այդ մեկ վայրկյանը, ինչ կանեիք դուք։ Секунду назад было нежно и тихо. Летали, шептали, любили, затихли. И так без конца. Секунду назад было нежно и сладко. Ты спал, я тобой любовалась украдкой. Касалась лица. Я падаю с неба сгоревшей кометы. Я лбом прижимаюсь к стеклу до рассвета. Твой смех на повторе в моем диктофоне. И важное что-то ты просто не понял. Зачем мне теперь красота? Я без тебя сирота. И запах сандала, и запах скандала. Пустое шоссе, 5 минут до вокзала. Мы страны делили, все поровну вместе. Но в них без тебя мне не интересно. Зачем мне теперь красота? Я без тебя сирота. Բրավո, Միշա, բրավո։ Շնորհակալություն շատ գեղեցիկ կատարման համար եւ Միշան եւս բոլոր բառերը ճիշտ է երգել։ Դա նշանակում է, որ ունենք 6 միավոր։ Շնորհավորում եմ։ Ես գիտեմ, որ երգը ձեր կյանքի ճանապարհն է, ձեր կյանքի ամենօրյա մասն է, վստահ եմ, որ ամենօրյա փորձ էր, որովհետև խմբով ելույթներ եւ նույնիսկ գիտեմ անհատական ելույթներ, բայց հետաքրքիր է, Միշա, քանի որ մենք բոլորս իսկապես քեզ այդ տարիքից հիշում ենք, ձայնի մուտացիոն շրջանում քեզ համար դժվար էր, չես երգել կամ ինչ է տեղի ունեցել այդ Նայեք, շատ շրջանում։ դժվար էր ինչ որ փոխարինող բան գտնել, որովհետև ֆիզիկապես դու շատ երկար չես կարող երգես։ Դա քանի տարի է մոտավորապես։ Ամեն 4, 3։ մարդու մոտ իր ձևով, որովհետև դա բնություն է, ինքը փոխվում է։ Ես գտել եմ ինչ որ մի իմ մեջ այդ մուտացիայից այդ ստրեսի հագեցումը ստուդիայի մեջ, Ուղղակի երգով անում եմ զբաղվելով։ Անում եմ երգեր, անում եմ արանժիրովկաներ, միքս մաստերինգ եւ իմ երգերի համար Հասկացա։ եւ տենց շարունակում Բայց եմ մի էլի։ օր որպես անհատ հանդես ես գալու Պարտադիր, հենց հիմա այդ Այդ ճանապարհի փուլի վրա եք։ մեջ եմ, հա։ Հրաշալի, ես հաջողություն եմ մաղթում իհարկե ձեզ եւ ձեր խմբին։ Ես առաջարկում եմ ամփոփենք երկրորդ փուլի հաշիվը։ Երկրորդ փուլում հաշիվը ունի հետեւյալ պատկերը. 12 եւ 14 օգուտ Էռնայի եւ Վադիմի։ Շնորհավորում ենք ձեզ երկրորդ փուլում եւս հաղթելու համար։ Շնորհակալ ենք շատ։ Եվ հենց այս ծափերի ներքո էլ տեղափոխվենք երրորդ փուլ։ Գնացինք։ Բացատրեմ երրորդ փուլի կանոնները։ Այս անգամ մենք առանձնացրել ենք երգեր ձեզ համար, որոնք պետք է երգվեն դուետով։ Դուք միշտ խմբով մի քանի հոգով եք երգում, բայց այս անգամ պետք է երգեք դուետով։ Դուետով կատարումներ ունեք։ Ունենք։ Մեկ-մեկ լինում Օ, է։ հրաշալի, շատ ավելի լավ։ Տեսեք, ինչ ենք անելու։ Այս անգամ մենք փակված բառը փոխարինել ենք էմոջիով, պետք է էմոջին վերածել բառի, վերծանել դա եւ երգել։ Ամեն ինչ շատ պարզ է, բայց կրկին խաղալու ենք ենթափուլային խաղ, որպեսզի ընտրենք երկու երգերը։ Իսկ երրորդ փուլում ենթափուլային խաղը հետեւյալն է։ Հաստատ կա։ Հաստատ կա, ուղղակի երևի ես լավ չեմ հիշում։ Այսպես ենք վերնագրել, որովհետև միշտ բոլորը այդպես են ասում, ախր կա է, կա այդ բառով երգ, ուղղակի մտքիցս թռավ։ Հուսամ նրանց մտքից այսօր չի թռնի այդ երգերը եւ նրանք կհիշեն եւ կերգեն։ Ինչ պետք է անել։ Ես ասում եմ որևէ երգային բառ, համեմատաբար ավելի քիչ միավորներ ունեցող թիմը, այս պարագայում դուք, սկսում եք երգել։ Երգում ենք այնքան, մինչեւ որ սպառվում է թիմերից ինչ-որ մեկի երևակայությունը եւ հաղթում է հակառակորդ թիմը։ Եւ բնականաբար միավորը ձերն է եւ բնականաբար դուք էլ պետք է ընտրեք երգը։ Իսկ այսօրվա երգային բառը, որը առանձնացրել ենք ձեզ համար, հետեւյալն է։ Կարոտ։ Կարոտ։ Սկսում եք դուք, Միշա եւ Անի։ Կարոտել եմ Տուն իմ հայրենի։ Այո, բրավո, շնորհավորում եմ։ Կարոտել եմ։ Կարոտել եմ, այո, այո։ Սև աչերը յարի։ Կարոտել եմ։ Մտածել։ Միշա, Անի, I miss Крошка something. моя, я по тебе скучаю. Այո, I miss her, Jessie I J. miss her. Jessie J. Ունենք նման երգ։ Երգի։ Չեմ կարող։ Լավ, Բառերը եթե չեմ նույնիսկ հիշում։ չեք կարող հիշել, Հայ, մենք լա, լա, ընդունում լա, ենք այս երգի։ տարբերակը, Jessie J, I miss her։ Կարոտում եմ քեզ Արցախ իմ տուն ու տեղ։ Ահա, խնդրեմ, ունենք տարբերակ։ Էռնա, Վադիմ։ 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 Վադիմ, Էռնա։ Վադիմ։ Ёлка скучаю։ Ёлка скучаю։ Լավ, ընդունում ենք այս տարբերակը, որտեղ Աստղիկը Ես եմ Յոլկայի վարպետ է։ Միշա, Անի, Ասա։ ասեք, Անի։ Բառերը լավ չեմ հիշում, բայց գիտեմ, որ Ոչինչ։ հաստատ։ I miss you so ta-na-na-na, and always that I leave you when I guess you left forever. Իսկ ում երգն է դա? Վայ, այդ Ես հաշվում եմ այս տարբերակը, ընդունում ենք ճիշտ։ Ես մի երգ էլ ունեմ։ Չէ, չէ, մի վայրկյան, Միշա, հիմա տեսնենք Էռնան ու Հիշեմ, Վադիմը ինչ կասեմ։ անան։ Էդի բան էր։ На всякий, на всякий случай։ Պսիխոլոգիչկայ ատական էր, Ա, էդի լավ, շատ ուժեղ է։ Էռնա, Վադիմ, 1, 2, 3, 4։ Улетаю, я не могу без тебя, я всё думаю, Իմ всё думаю Իմ կարոտ, իմ կարոտ։ Իսկ Էրիկ Կարապետյան։ Էլի չկա։ Էրիկ Կարապետյան ինչի՞ չէ։ Էրիկ Կարապետյանը ունի կարոտ երգ։ Հիմա կստուգենք։ Կա, հա։ Կա։ Հասկացա, եթե Կա, խաղում կա։ եք, պրոբլեմ չի, եկեք։ Լավ, այս տարբերակն էլ ենք հաշվում։ Ես Խնդրեմ, Միշա։ Նիկ Էգիբյան, I miss you, I miss you. Այս մեկը հաստատ գիտենք։ Էդի շատ լավ երգ է։ Լավ։ Էռնա, Վադիմ։ Վադիմ ջան, խնդրում Մեկ։ Մի ենք վայրկյան, մի վայրկյան։ Երկու, Արցախ երեք, պարապեն չկա։ չորս, կարոտ ալունք 5, 6, Կարոտ ալունք։ 7, 9 Բիբերը երգ չունի։ և Վայ։ 10, վերջ։ Ցավոք, այս անգամ հնարավորությունը տալու ենք Միշային և Անիին, մեկ միավորը ձերն է։ Ենթափուլային խաղի հաշվի։ Բայց ապրեք, բավականին շատ երգեր հիշեցիք, իրականում բառը բավականին բարդ էր, բայց եթե տունը գնաք գտնեք, կարող եք Էսա հենց դուրս գանք ստեղից, Լիքը այնքան երգեր երգերը գալու։ Բոլոր մեր հյուրերը հենց այդպես էլ ասում են։ Ես ներկայացնեմ մեր երրորդ փուլի երգերը, որոնք առանձնացրել ենք ձեզ համար և որոնք պետք է երգվեն դուետով։ Ուշադրություն, ձեր հայրենակիցը Վլադիմիր Արզումանյան, «Մամա» և Սրբուկ, «Եթե կարող ես»։ Ում եք ընտրում դուք, Միշա և Անի, ում եք ուզում։ Մի տեսակ սենց հայացքով են նայում, իրանք մաման են ուզում, երգում են։ Բեր, ինձ թվում է իրանք մաման կիմանան, մենք որպես Սենց, որպես եթե ուժեղ, կարող ես, ուժեղ հա։ թիմ, Որպես արդեն հաղթած։ Ծանոթ, հա, մենք մենք ընտրում ենք Սրբուկի երգը։ Գնացինք։ Ուրեմն Սրբուկի «Եթե կարող ես»-ը երգելու են Միշան և Անին, իսկ Վլադիմիր Արզումանյանի Մաման կերգեն նրանց հակառակորդ Էռնան եւ Վադիմը։ Լսենք առաջին երգը եւ տեսնենք, թե ինչ արդյունք կստացվի խաղի ամենավերջում։ Գնացինք։ Եթե կարող ես դու քո սիրտը բաց, հիմա տալիս եմ կարևոր մի հարց։ Լավ է սիրել մեկին չափից ավելի շատ, թե կիսատ։ Միթե չափի մեջ է միշտ ամեն ինչ գեղեցիկ, միթե չափի մեջ է ճիշտ ինձ սիրել, մտածիլ։ Եթե խելքի չգաս, չզղջաս այսօր, մեկ էլ կզգաս դու օրերից մի օր, օր։ Հարկավոր է չափից շատ սիրել, ու եթե պետք է, հարկավոր է չափից շատ ներել, շատ ներել։ Եթե կարող ես դու քո սիրտը բաց, հիմա տալիս եմ կարևոր մի հարց։ Լավ է սիրել մեկին չափից ավելի շատ, թե կիսատ։ Եթե կարող ես դու քո սիրտը բաց, հիմա տալիս եմ կարևոր մի հարց։ Լավ է սիրել ապա չափից ավելի շատ, թե կիսատ։ Եթե սիրել ապա չափից ավելի, չափից ավելի շատ։ Եթե տխուր լինեմ, լավ է լամ արտասվեմ, կամ աչերից եկող արցունքները զսպեմ, ուրախության պահին ոչ թե լուռ ժպտամ, այլ փոխարենը բարձրաձայն խնդամ։ No, հավատա թե քարծով ինչ կասի, ինձ համար մեկ է, թող ով ինչ ուզում է մտածի իմ մասին։ Եթե կարող ես դու քո սիրտը բաց, հիմա տալիս եմ կարևոր մի հարց։ Լավ է սիրել մեկին չափից ավելի շատ, թե կիսատ։ Եթե կարող ես դու քո սիրտը բաց, հիմա տալիս եմ կարևոր մի հարց։ Եթե սիրել, ապա չափից ավելի շատ, թե կիսատ։ Եթե սիրել, ապա չափից ավել, չափից ավելի շատ։ Բրավո! Բրավո! Շատ Փայլուն ապրեք։ կատարում, հրաշալի, Շնորհակալություն։ կարող եք զբաղեցնել ձեր տեղը, իսկ ես ասեմ, որ դուք ձեր թիմին բերում եք 6 միավոր։ Այո։ Խնդրեմ, իսկ հիմա Վադիմը եւ Էռնան կատարելու են Վլադիմիր Արզումանյանի հաղթական երգը։ Տեսնենք այս երգը արդյոք հաղթանակ կբերի նրանց, թե ոչ։ Խնդրեմ, Էռնա եւ Վադիմ, գնացինք։ Համենայն դեպս մեր մանկությունն է սա։ Իմ հաստատ, ձերը չգիտեմ։ Մի աղջիկ կա մեր բակում, նա դաշնամուր է նվագում, ինձ տեսնում է հեռվից, իր ճամփան է թեքում։ Հենց քայլում եմ իր կողքով, նեղանում հեռանում եմ իր խոսքով։ Ես սիրում եմ նրան, չի անցնում դա նրա մտքով։ Էլ ինչ անեմ, չգիտեմ, որ նա ինձ բարև տա և իմանա, որ սիրում եմ իրեն, մամա, դե ասա հիմա։ Ինչ անեմ, չգիտեմ, որ նա ինձ բարև տա և իմանա, որ սիրում եմ իրեն, մամա, դե ասա հիմա, մամա, դե ասա հիմա, մամա։ Հեյ, լսիր դու երգը, այն գրել եմ, այն որ իմանաս, կան խաղեր աշխարհում, բայց ինձ հետ չես խաղում։ Չեմ սիրում նվագը քո, առավոտից մինչ երեկո, պարապում ես իսկ ես, պարապում եմ անվերջ այսպես։ Էլ ինչ անեմ, չգիտեմ, որ նա ինձ բարև տար իմանա, որ սիրում եմ իրեն, մամա, դե ասա հիմա։ Ինչ անեմ, չգիտեմ, որ նա ինձ բարև տար իմանա, որ սիրում եմ իրեն, մամա, դե ասա հիմա, մամա, դե ասա հիմա, մամա։ Հեյ! Բրավո! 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 Շնորհակալություն։ Շատ գեղեցիկ կատարում, շատ այսօր իմ բոլոր տեքստերը կարելի ասել նույնն են։ Շատ գեղեցիկ կատարում, բրավո, բայց իսկապես չկա ասելու ոչինչ, որովհետև նախ եւ առաջ կարող եք դուք գնահատել նրանց կատարումը, սիրելի մեզ դիտողներ, եւ իհարկե հանդիսատես գուցե նրանց, իսկ ես կլռեմ, որովհետև իրոք ասելու ոչինչ չունեմ։ Ինձ մնում է միայն ամփոփել խաղի հաշիվը եւ հասկանալ, թե ինչպիսին է մեր ընկերների տպավորությունները։ Վազիմ, ինչպես եք ձեզ զգում խաղի արդեն ավարտին։ Քիչ էր։ Ես այնքան եմ սիրում այս պահը, երբ մեր հյուրերը իսկապես ուրախանում են, այստեղ ժամանակից կտրվում են, հոգսերից կտրվում են եւ թեթևանում են, ուրախանում են։ Էռնա։ Ես արդեն մտքով սպասում էի չորրորդ փուլին։ Ախ, ես մեծ սիրով Եկեք սպոնտան ստեղծենք այդ չորրորդ փուլը։ Մի հատ մտածեք, էլի։ Ստեղծեի մեծ սիրով, անկեղծ ձեզ հետ հատկապես։ Միշա։ Շատ լավ ժամանց, շատ պայծառ էմոցիաներ, շատ լի, չգիտեմ, շատ լի եմ գնալու ստեղից։ Հրաշալի։ Անի եւ Հետաքրքիր, ռելաքսային ժամեր։ Լավ ժամանց։ Ես ուրախ եմ, որ իմ հյուրերի տրամադրությունը բարձր է, բայց այս պահին մի փոքր լարվածություն գուցե գա նրանց աչքերում, որովհետև մենք ամփոփելու ենք խաղի հաշիվը եւ հաշիվը մեզ մոտ հետեւյալն է, հասկանալու ենք, թե ովքեր են հաղթել։ Ամեն ինչ ավելի պարզ է եւ իսկապես Վլադիմիր Արզումանյանի երգը, ինչպես հաղթանակ բերեց նրան, նաեւ այս պարագայում հաղթանակ բերեց Էռնային եւ Վադիմին, նրանք հաղթում են 20-19 հաշվով, ընդամենը մեկ միավորի տարբերությամբ, բայց փայլուն խաղ էր իսկապես։ Շնորհավորում եմ եւ թույլ տվեք ձեզ մեր հովանավորի կողմից հանձնել նվերներ, ընտրեք լավ գինի եւ լավ խմիչքներ երեկոյան։ Հուսամ առիթ կլինի, կբացեք ընկերներով եւ իհարկե կտոնեք հաղթանակները։ Իսկ ես ձեզ ուզում եմ ասել, սիրելի դիտողներ, որ մենք եւս մեկ հաղորդում ավարտում ենք, բայց չենք ավարտում հենց այնպես, ուղղակի։ Մենք իհարկե ավարտելու ենք մեր հաղորդումը վերջին երգով, եւ այդ վերջին երգը թող լինի այսօրվա չորրորդ փուլը մեզ համար։ Անի, ես ասեցի եւ խոստացա ձեզ վերջին երգը որպես չորրորդ փուլ։ Շնորհակալ եմ, շատ ուրախ եմ, ապրեք, որ եկաք ինձ մոտ հյուր։ Ուրախ էի ծանոթանալ եւ վստահ եմ, որ ուրախ էին նաեւ մեզ դիտողները։ Դե ինչ, գնացինք վերջին երգը միասին լսելու, կատարելու եւ վայելելու։ Այո! Արել եմ իմ սիրո հասակ։ Իմ սիրո հասակ։ Այս իմ սիրուն վագարուն է, ծաղիկները արտանում են, սիրո ճամփան ինձ տանում է, ինձ տանում է, բարդիները օրորվում են, հարսերի պես շորորվում են, նրանց դիմաց մոլորվում եմ անդադար։ Սրտիս մեջ է կյանքում այս, խենթի նման եմ գալիս, արար աշխարհի ժպտում է խանդավառ։ Ինչ ես կողմաբար նազար, հազար կարոտ ու երազար, ախ ինչ լավ ես իմ սիրո հասակ։ Հովի նման եմ քայլում, կյանքում չանեք տես բան, կյանքում։ Բայց իմ կողքով լուր անցնում է, լուր անցնում է։ Ամեն աղջիկ մի փերի է, մեկը մեկից սիրելի է, նրանց ձեռքին ես գերի եմ սիրահար։ Սրտիս մեջ է կյանքում այս, խենթի նման եմ գալիս, արար աշխարհին շպտում է խանդավառ։ Իմ չորս բոլոր վարդուն ազակ, հազար կարոտ ու երազանք, ախ ինչ լավն ես իմ սիրո հասակ։ Ախ ինչ լավն եք դուք։ Ահա այսպիսին էր մեր այսօրվա կարաոկե 963-ը, իսկ դուք բաժանորդագրվեք Go FM-ի YouTube-յան ալիքին եւ իհարկե դիտեք մեզ ամեն օր։ Վերջ։ Կարաոկե 963, երկու թիմ, 4 ձայն ու տարբեր ոճերի երգեր։ Փոփ, ռոք, ռեփ, շանսոն, հայկական։ Երգիր մեզ հետ YouTube-յան եթերում։